Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հարց կորոնավիրուսի դեպքերը 14%-ով աճել են վերջին շրջանում։ Կամ արդեն տեսակ է, որ պատճառը մարդկան դիմակներ չկրելը, մենք տեսնում ենք, որ մարդիկ պարզապես զբոսնում են, ձեռքում, ասենք, սուրճ կամ ջուր, այսպիսով փորձելով խուսափել հա դիմակներ կրելուց։ Խնդրեմ ձեր դիտարկումները այս մասով, հնարավոր է, որ նորից գնանք տոտալ սահմանափակումների, դուք այսպիսի մտահոգություն կամ մտահոգություն կամ էլ դիտարկում ունեք, թե ոչ, խնդրեմ։ Գիտեք, ես այս տարվա մարտին, երբ որ առաջի անգամ սահմանափակումները մցրեցին Հայաստանում, ես ասացի, որ այս սահմանափակումները որևիցե կապ չունեն նոր կորոնավիրուսային վարակի համաճարակաբանության հետ կամ դրա փոփոխության հետ Հայաստանի Հանրապետությունում։ Այն ինչը տեղի է ունենում առ այսօր, դա ընդամենը վկայում է նրա մասին, որ իշխանությունը բռնազավթած խմբավորումը պարզապես փորձում է կրկին օգտագործել, որոշակի կարգով օգտագործել այս տեղեկատվությունը, և նրանք նաև ներկայացնելու են, ինչպես նախկինում են արել, անհիմն դեպքերի քանակ են ներկայացնելու, ընդամենը սահմանափակումները ուժեղացնելու համար, որովհետև դուք արդեն տեսնում եք, որ ժողովրդի շրջանում տարբեր հատվածների մեջ անհամաձայնություն է նկատվում, շատ ընդվզում է նկատվում, դա վերաբերում է նաև մեր գյուղական համայնքներին, նաև քաղաքային համայնքներին, ընդվզում է տեղի ունենում մարդիկ արդեն ընդդիմադիր ուժերը միավորվում են, ֆրոնտ է ստեղծվում, և այդ վախը ստիպում է նրանց պարզապես հայտարարել, որ դեպքերը շատացել են, այդքանը, դա ոչ մի կապ չունի Հանրապետությունում համաճարակային իրավիճակի հետ, և ոչ մի հիմնավորում ևս չունի, ես դրա մասին բազմաթիվ անգամ ասել